Արցախյան առաջին պատերազմի ժամանակ Իրանն իհարկե օգնել է ադրբեջանցիներին, բայց նույնչափով, եթե ոչ ավել, նաև մեզ։ Բոլոր դեպքերում այդ օգնությունը եղել է եւ դա ոչ ոք ժխտել չի կարող։ Ինչ վերաբերում է Իրան-Ադրբեջան հարաբերությունների լարվածությանը, Իրանագետը նշեց. Փոխանակ ինքներս մեզ վրա հույս դնենք հայտնի անեկդոտի նման, Աստված ասում է. «Էլի հայերը հույսը դրել են մեր վրա։ Մեր հարցերը մենք պետք է լուծենք»։ Իրան-Ադրբեջանի հետ հարցերն այսպես թե այնպես կլուծի։ Ես բազմիցս ասել եմ, իրենց հարաբերությունները միշտ եղել են փոքր եւ մեծ ելևէջներով։ Պարզապես Իրանն ունի արժանապատվություն ու իրենց արժանապատվությանը հարիր չէ, որ Ադրբեջանը վերցնի ու ձերբակալի իրանցի վարորդներին։ Իրենք այդպես են մտածում. Ադրբեջանն ով եղավ 100 տարվա պետություն է, բայց ձերբակալում է մեր վարորդներին։ Ամբողջ հարցը սա է, ու շատ կարևոր է, որ Հայաստանն Իրանի համար ունենա առանձին ճանապարհ։ Այնինչ երազում են պանթուրքիստները, չլինի։ Նորից ու նորից իրենք կրկնեցին, որ սահմանների խախտում չպետք է լինի, մենք պետք է հստակ քայլեր ձեռնարկենք։ Էմմա Բեգիջանյանը նշում է, որ Իրան-Ադրբեջան հարաբերությունները կկարգավորվեն առաջիկայում։ Ադրբեջանը պարզապես ուզում է հաստատել, որ դրանք իր տարածքներն են։ Անունը Էյվազլի է։ Եթե Իրանը թեկուս սիմվոլիկ վճարի, կնշանակի, որ ճանաչում է դրանք որպես Ադրբեջանի տարածք։ Նրանք շատ լավ ամեն ինչ կազմակերպել են, հստակ քարոշչություն են արել, իսկ մենք ի սկզբանե ու առ այսօր ոչինչ չենք արել, եզրափակեց նա։ Բոլոր ՀԱՊԿ անդամ պետությունները, Ռուսաստանը, Բելարուսիան, Ղազախստանը, Ղրղստանը եւ Տաջիկստանը, կրում են պարտավորություն ընդդեմ Հայաստանի ցանկացած ագրեսիայի, ցանկացած հարձակման պարագայում աջակցություն տրամադրել Հայաստանին, ռազմական աջակցություն։ Կրում են նույնքան պարտավորություն, որքան որ Հայաստանն է կրում մյուս ՀԱՊԿ անդամ պետությունների նկատմամբ, ու բոլոր ՀԱՊԿ անդամ պետությունները մեկը մյուսի նկատմամբ, այսինքն բոլոր պետությունները մեկը մյուսի նկատմամբ կրում են հավասարաչափ պարտականություն տրամադրելու աջակցություն ցանկացած ագրեսիայի, ցանկացած ռազմական գործողության դեպքում։ Սա ՀԱՊԿ-ի մասին։ Նախ վերջերս հանրության մեր լայն շրջանակները քննարկում են ՀԱՊԿ-ից դուրս գալու անհրաժեշտությունը, քննարկում են, որովհետև պրակտիկ գործնականում տեսնում են, որ ՀԱՊԿ մեխանիզմը անվտանգության որպես երաշխիք չի գործում։ Չի գործում, որովհետև տեսնում ենք, որ մեր սահմանների վրա կան ոտնձգություններ, կա հստակ հարձակում, մենք ունենք հարյուրավոր զոհեր, բայց այն դաշինքը, որի անդամ որ մենք ենք կազմում, որը որ պետք է միջամտեր մեզ որոշակի պաշտպանություն ցուցաբերելու համար, չկա, չի գործում, մենք չենք տեսնում որևէ առարկայական աջակցություն։ Բայց չնայած, որ մեր լայնության, մեր հանրության լայն շերտերը, քաղաքական գործիչները, վերլուծաբանները, արդեն նաև իշխանությունը քննարկում են ՀԱՊԿ-ից դուրս գալու անհրաժեշտությունը, բայց շատ քչերը կամ երևի թե ոչ ոք չի անդառնում դրա շատ ավելի կարևոր մասին։ Այն իրավական փաստաթղթերին, այն պայմանագրերին, կոնտրակտներին, որով որ ամրագրված է մեկը մյուսի հանդեպ ձեռբերված պարտականությունները։ Այսինքն ես մենք ինչը որ կոչում ենք դաշնակցություն, մենք երբ որ ասում ենք այս պետությունը մյուս պետության հետ բարեկամ է, հարևան է, դաշնակից է, ուղղակի ոչ թե խոսքեր են, ոչ թե պատկերացումներ են, այլ դրանք հստակ փաստաթղթերով, պայմանագրերով ամրագրված փոխ հարաբերություններ են։ Դե եթե չլինեն փաստաթղթեր, չլինի որևէ հարաբերություն։ Այս ամեն ինչը կարկնում եմ հիմնված է հստակ պայմանագրերի վրա։ Որպեսզի հասկանանք, թե իրականությունը ինչի այսպիսի, թե ինչ խոչընդոտներ կան, որ մեխանիզմները չեն գործում, մենք պետք է ուսումնասիրենք իրավական ակտերը, պայմանագրերը այդ կոնկրետ հարաբերությունների հետևում։ Մեր պարագայում մենք պետք է ուսումնասիրենք նաև ՀԱՊԿ պայմանագիրը, տեսնենք, թե ինչ կետ է, ինչ պարտավորվածություններ ունեն այլ պետությունները մեր հանդեպ, մենք մյուս պետությունների հանդեպ,
նաև պետք է ուսումնասիրենք այն պայմանագրերը, այն հրճակագրերը դաշնակցային, որոնք որ խոչընդոտ են հանդիսանում, որպեսզի Ռուսաստանը ու մնացած պետությունները մեզ աջակցություն տրամադրեն։ Հիմա որպեսզի ավելի ընդգծեմ այս իմ ասացի միտքը, կառանձնացնեմ մի քանի կետ ՀԱՊԿ պայմանագրից, այդ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն ասվածից, որից որ մենք այս պարագայում աջակցություն ենք դրա ակնկալում։ Ուրեմն ՀԱՊԿ-ի առաջին կետը այս պայմանագրի ասում է հետևյալը, որ ՀԱՊԿ անդամ պետությունները չպետք է ռազմական դաշինք կազմեն ընդդեմ այլ ՀԱՊԿ անդամ պետությունների։ Սա ինչ է նշանակում, որ եթե դու ՀԱՊԿ անդամ պետություն ես, օրինակ դու Ռուսաստանն ես, դու չպետք է որևէ դաշինք կազմես այլ պետության հետ, որը որ կարող է դեմ լինել այլ ՀԱՊԿ անդամ պետության, օրինակ Հայաստանի շահերը։ Սա առաջին կետն է։ ՀԱՊԿ-ի 4-րդ կետը ասում է հետևյալը. Եթե որևէ ՀԱՊԿ անդամ պետություն ենթարկվում է ագրեսիայի կամ ռազմական հարձակման, դա դիտարկվում է որպես հարձակում բոլոր այլ ՀԱՊԿ անդամ պետությունների նկատմամբ։ Եվ նման դեպքում բոլոր ՀԱՊԿ անդամ պետությունները պարտավոր են տրամադրել ռազմական աջակցություն այն պետությանը, որը որ ենթարկվել է հարձակման։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ այս պարագայում, երբ որ Ադրբեջանը հարձակում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա, դա պետք է բոլոր ՀԱՊԿ անդամ պետությունների կողմից, Ռուսաստանի, Բելարուսիայի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, նրանց կողմից դա պետք է դիտարկվի, պետք է պայմանագրով դիտարկվի որպես հարձակում իրանց սեփական պետական տարածքների վրա, ու նրանք պետք է նույն գործողությանը գնա աջակցելով Հայաստանին, ինչ գործողության որ կգնային, եթե իրանց պետության վրա Ադրբեջանը հարձակված լիներ։ Պարզ ու հստակ։ ՀԱՊԿ-ի 8-րդ կետը ասում է հետևյալը. ՀԱՊԿ անդամ պետությունները չպետք է սույն պայմանագրի հետ անհամատեղելի պայմանագրեր կազմեն այլ պետությունների հետ։ Այսինքն դու իրավունք չունես որպես ՀԱՊԿ անդամ պետություն, Ռուսաստան օրինակ, իրավունք չունես մի պայմանագիր կազմես մեկ այլ պետության հետ, որը որ այս պայմանագրի հետ անհամատեղելի է, այսինքն ունի հակասություններ։ Ես առանձնացրեցի այս կետերը, որպեսզի անդրադառնալով ռուս-ադրբեջանական պայմանագրին, դուք տեսնեք, թե ինչքան կոնկրետ հակասություններ կան ու ինչ խոչընդոտներ կան, որոնցով պայմանավորված Ռուսաստանը, եթե արդեն ուզե նայել, չի կարա աջակցություն տրամադրի Հայաստանին, ասեմ ավելին, հենց այդ պատճառով է Ռուսաստանը չի տրամադրում որևէ աջակցություն Հայաստանին։ Այն պայմանագիրը, որը որ ստորագրվել է Ռուսաստանի ու Ադրբեջանի միջև 2022 թվականի փետրվարի 22-ին, կոչվում է Դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագիր։ Սա կազմել են Ադրբեջան ու Ռուսաստանը, որպեսի բարելավեն երկու պետությունների միջև իրենց հարաբերությունները։ Հիմա առանձնացնեմ մի քանի կարևոր կետ այս Ռուսաստանի ու Ադրբեջանի բարեկամության հռչակագրից, այն կարևոր կետերը, որը որ ավելի հստակ ցույց կտա, թե ինչ է Ռուսաստանը այս պայմանության մասին։ Նախ առաջին կետը. Ռուսաստանի Դաշնությունը եւ Ադրբեջանը պարտավորվում են զերծ մնալ ցանկացած գործողություններից, որոնք կարող են վնասել այս երկու պետությունների ստրատեգիական դաշնակցությունը, հարաբերությունները։ Այսինքն այս երկու պետությունները, Ռուսաստանն ու Ադրբեջանը, չպետք է գնան որևէ քայլի, որը որ կփչացնի այս երկու պետությունների միջև բարեկամական դաշնակցային ստրատեգիական հարաբերությունները։ Պարզ, այսինքն որևէ աջակցություն Հայաստանի, ուղղակի թե անուղղակի, դա կդիտարկվի որպես հարաբերությունների վատթարացում, հարաբերությունների փչացում, հետևաբար չպետք է լինի նման որևէ գործողություն։ Դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագրի 17-րդ կետը ասում է հետևյալը.
Ռուսաստանի Դաշնությունն ու Ադրբեջանը պետք է զերծ մնան ցանկացած գործողություններից միմյանց դեմ ուղղված, այդ թվում նաև երրորդ պետության միջոցով։ Դա ի՞նչ է նշանակում։ Եթե Ռուսաստանը նույնիսկ ուզենա Հայաստանին աջակցություն տրամադրել Ղազախստանի միջոցով, աջակցություն, որը որ ուղղված կլինի ընդդեմ Ադրբեջանի, նա իրավունք չունի նման քայլ անելու այս պայմանագրի վրա հիմնվելով։ Սա նոր պայմանագիր է, ու ասեմ ավելին, Ռուսաստանն ու Ադրբեջանը աշխատում են այս պայմանագրի բարելավմանը ու առարկայական կիրառման ավելի շատ, քան թե հապկ պայմանագիրը։ Ինչի՞, որովհետև Ռուսաստանը ավելի շատ կախվածություն ունի Ադրբեջանից ու Թուրքիայից, քան թե Հայաստանից։ Հետևաբար իրան այս պայմանագիրը ավելի հետաքրքիր է, քան թե Հայաստանի հապկ անվտանգության պայմանագիրը։ Իսկ եթե դրա մասին եք խոսում, սա ոչ իմ կարծիքն է, ոչ ձեր կարծիքն է, ոչ էլ որևէ մեկի կարծիքն է։ Սա այն իրավական փաստաթղթերն են, որոնք որ հասանելի են բոլորին, որոնք որ ինքներդ կարող եք մտնել համացանցում գտնել ու ինքներդ ուսումնասիրել։ Ես հղումները կտեղադրեմ մեկնաբանությունների մեջ, որպեսզի բոլորդ կարողանաք դա տեսնել։ Այս պայմանագրի 30-րդ կետը ասում է հետևյալը. Կողմերը կաջակցեն միմյանց ջանքերը լուծելու եւ ապահովելու այն միջանցքների անվտանգ եւ անխափան գործունեությունը, որոնք գտնվում են այս երկու պետությունների ենթակայության տակ, եւ պարտավոր են մեկը մյուսին տրամադրել արտոնյալ պայմաններ այդ միջանցքներից օգտվելու։ Այս կետը մի քիչ լղոզված է գրած։ Լղոզված է գրած ու շեշտաշի, թե ինչ միջանցքի մասին է խոսքը, սակայն ես կարամ ասեմ հետևյալը, որ եթե այս միջանցքը տրամադրվեր, որը որ բարեբախտաբար այլ պետությունների միջամտությամբ չտրամադրվեց, այդ միջանցքը պետք է գտնվեր Ռուսաստանի տրամադրության տակ, ինչի որտեղ ռուսական զորքերը պետք է հասկեն այդ միջանցքի անվտանգությունը, այսպես ասած։ Այս պայմանագրի կետը շեշտում է 30-րդ կետը, որ այն միջանցքները, որը որ օրինակ գտնվում է Ռուսաստանի տրամադրության տակ, ենթակայության տակ, Ռուսաստանը պարտավորվում է Ադրբեջանին ապահովելու անխափան ու արտոնյալ պայմաններով այդ միջանցքից օգտվելու հնարավորություն։ Ուրիշ ինչ կարող ենք հասկանալ։ Էմոցիաներից դուրս մնանք, ես ուզում եմ այս քննարկումը լինի կոնկրետ իրավական դաշտում։ Նաև կետերից մեկը, այդ մեկը ճիշտ ասած չեմ առանձնացրել, բայց մեկնաբանությունում կնշեմ, եթե չեմ սխալվում, դա 16-րդ կետն էր, ասում է հետևյալը, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը ըստ էս իրանց նոր ստորագրած պայմանագրի, հռչակագրի, նաև կարող են ու պետք է քննարկեն մեկը մյուսին ռազմական աջակցություն տրամադրելու հնարավորություն։ Այսինքն այս պայմանագիրը ոչ մենակ թույլ չի տա, որ Ադրբեջանը, Ռուսաստանը Ադրբեջանին տրամադրի Հայաստանին տրամադրի որևէ աջակցություն, որը դեմ կգնա Ադրբեջանի շահերին, այլ ավելին, Ռուսաստանն ու Ադրբեջանը քննարկում են միմյանց ռազմական աջակցություն տրամադրելու հնարավորությունը։ Ու չնայած, որ մինչև սա էլ պայմանագիր չի եղել, բայց ռազմամթերք տրամադրելու գործարքները եղել են շատ։ Ռուսաստանը Ադրբեջանին, այդ նաև Բելարուսիան Ադրբեջանին վաճառել է ավելի քան 1 միլիարդ դոլարի զենքզինամթերք, որը որ բնականաբար օգտագործվել է միայն ընդդեմ Հայաստանի, սրանք էլ են փաստեր։ Ու այս ամեն ինչից հետո, հաշվի առնելով այս իրականությունը, որի մասին որ մենք խոսում ենք, այսօր դեռևս կան հայեր, ովքեր որ պնդում են, որ Ռուսաստանի իշխանությունը մեր բարեկամն է, որ նրանք մեզ կգան աջակցության, նրանք դրան դեռևս հավատում են, այլ չեմ ասում, որ նրանք պնդում են, որ մեր հայ տղաները պետք է գնան մասնակցեն Ռուսաստանի համար մղվող պատերազմին ընդդեմ Ուկրաինայի։
Ես ոչ Ուկրաինային եմ կողմ, ոչ Ռուսաստանին եմ կողմ։ Իմ համար մենակ հետաքրքիր է մեր պետական շահերը։ Ու այո, ես գտնում եմ, որ մեր պետության շահերից չի բխում ուրիշ երկրի համար գնալ զոհվել։ Ու ասեմ ավելին, այն մարդիկ, ովքեր որ դա հասկանալով, գիտակցելով այսօրվա իրականությունը, այդ սեփական շահերից ելնելով, պնդում են, որ հայ երիտասարդները պետք է գնան ու կռվեն հանուն Ռուսաստանին, իմ համար նույն ադրբեջանցուց ու թուրքից ոչնչով չեն տարբերվում։ Ու թող իմ ասածից ոչ ոք չնեղանա, որովհետև իրավունք չունի նեղանալու, որովհետև իմ ասածները ունեն հստակ հիմնավորումներ։ Այսօր հայերը կռվում են նաև Ուկրաինայի կողմից։ Ու կռվում են նաև Ռուսաստանի կողմից։ Դու պատկերացնում ես, որ հայերը պետք է գնան մարտի դաշտում, կոտորեն միմյանց, հանուն ուրիշ պետության շահերի, հանուն ուրիշ երկրի հողերի։ Ես երբ որ ասում եմ Ռուսաստանի համար հայերը չպետք է գնան կռվեն, այո, ես ի նկատի ունեմ, որ նաև Ուկրաինայի համար չպետք է գնան կռվեն, ու ոչ մի երկրի համար չպետք է գնան կռվեն։ Ոմանք մեկնաբանում են ու պնդում են, որ այս երկիրը մեզ հող ա տվել, Ռուսաստանը կամ Ուկրաինան, այս երկիրը մեզ հաց ա տվել, աշխատելու հնարավորություն ա տվել։ Բայց դուք ձեր գինը դարձյալ չեք իմանում։ Այդ երկրները ձեր կարիքը շատ ավելի շատ ունեն, քան թե դուք այդ երկրի։ Դուք եք շենացրել նաև այդ երկիրը։ Ու դուք հայ լինելով հանդերձ, արարող ազգ լինելով, ծաղկեցնող լինելով հանդերձ, դուք ցանկացած պետություն էլ եթե գնայեք, դուք ձեր հացն էլ կվաստակեիք, ձեր ապրուստն էլ կվաստակեիք, ու ցանկացած երկիր էլ ձեզ կտար հնարավորություն այդտեղ ապրել։ Գիտեք ինչ, Թուրքիայում էլ 1 միլիոն հայ կա մնակվող։ Բայց նույնիսկ այս թշնամական, պատերազմական իրավիճակներում Թուրքիան Թուրքիայում ապրող հայերին նեղություն չի տալիս, բայց Ռուսաստանը ամեն հարմար ու անհարմար առիթին տարատեսակ նեղություններ է տալիս Ռուսաստանում բնակվող հայերին։ Հիմա ով է մեզ ավելի շատ թշնամիկ, ասեք ինձ։ Ես Թուրքիայի շահեր պահող չեմ։ Առաջինը մենք ենք գնացել գործողության ու ելիքը գնանք, երբ որ դրա կարիքը լինի, բայց պետք է խոսանք իրականությունից։ Այն մարդիկ, ովքեր որ սա խոսում են անգիտակցաբար, որ հայերը պետք է գնան կռվեն Ռուսաստանի համար, նրանք գոնե ինչ-որ չափով տանելի են, որ նրանք խոսում են առանց հասկանալ, առանց գիտակցել։ Նրանք խոսում են իրանց երեխեք, իրանց որդիների զոհվելու մասին, այլ ոչ թե իրանց։ Որովհետև այն երիտասարդները, ովքեր ապրում են Ռուսաստանում, շատ շատերն են մեր հետ ուղիղ կապի մեջ։ Իհարկե իրանք չեն ուզում գնան կռվեն այդ հողի համար, ով էլ որ գնա ստիպված է գնում ու չպետք է գնա, ու հարմար առիթ օգտագործելու է, որ չգնա։ Ռուսները նույնիսկ չեն ուզում գնան կռվեն, ուզում են, ինչի հայը պետք է գնա ուզենա։ Այդ խոսացողները հիմնականում ավելի տարեց մարդիկ են, ովքեր սենյակներում նստած մեկնաբանություններ են գնում Facebook-ով։ Մի խոսքով իրականությունը հետևյալն է, ու իրականությունը մեկն է։ Չի կարա մի իրականության շուրջ 7-ը կարծիք լինի։ Այս իրականությունը հիմնված այն իրավական փաստաթղթերի վրա, որոնք որ որոշում են հայ-ռուսական հարաբերությունները, որոնք որ որոշում են ռուս-ադրբեջանական հարաբերությունները։ Ու կրկնում եմ, այն պայմանագիրը, նոր պայմանագիրը, որը որ Ռուսաստանը կնքել է Ադրբեջանի հետ, թույլ չի տալիս, որ Ռուսաստանը որևէ կեր ուղղակի կամ անուղղակի երրորդ պետության միջոցով միջամտի կամ աջակցություն տրամադրի Հայաստանին այս պատերազմում։ Ու Ռուսաստանը մինչև օրս որևէ առարկայական աջակցություն չի տրամադրել Հայաստանին այս պատերազմի ընթացքում, ասեմ ավելին, ամեն ինչ արել է, ոնց որ 44 օրյա պատերազմի ընթացքում
Այնպես էլ այս մեր սահմանների վրա հրահրված պատերազմի ընթացքում, որպիսի Ադրբեջանի ու Թուրքիայի համար ամենացանկալի իրադրությունը հնարավորինս արագ ստեղծվի այստեղ։ Էլ չեմ ասում, որ մեկ օր մինչև այս հարձակումները մեր սահմանների վրա ռուսը շատ արագ իր բոլոր զորքերը դուրս է հանել այն տարածքներից, որոնք որ պետք է արդյունակոչվեն։ Սա փաստ է։ Սա մասին կվկայեն ու կփաստեն են բոլոր տղեկ, ովքեր առաջնագծում կանգնած են եղել, թե ինչպես են կալոնաներով ռուսական զորքերը դուրս եկել մեր սահմաններից, որոնք ուղղել են իրանց վերահսկողության տակ։ Այս էլ են մարդկանց համար, ովքեր որ կարող է էլի երազներով ապրեն ու ասել, մեր ռուսը չի իմացել հարձակման մասին։ Ուրեմն ես կասեմ հետևյալով, կամ ռուսները այնքան թույլ են, որ չեն կարողանում փոխել իրավիճակը, որը որ իմ համար բացառված տարբերակա, կամ ռուսները կարողանում են, բայց չեն փոխում իրավիճակը։ Երկու պարագայում էլ մեր համար արդյունքը մեկն է ու արդյունքը նույնն է, իսկ մեզ պետք է հետաքրքրի արդյունքը։ Ու երկու պարագայում էլ մեզ նման դաշնակից պետք չի, մեզ ոչ թույլ դաշնակից է պետք, այսօր աշխարհը թույլերին չի սիրում, մեզ ուժեղ դաշնակից է պետք, ոնց որ Թուրքիան է դաշնակից Ադրբեջանի համար։ Ոչ էլ մեզ պետք է դաշնակից, ով իրականում ոչ մենակ դաշնակից չի, այլ նաև թշնամի է, ով որ ներսից, ով որ թիկունքից քեզ հարվածում է, ով որ նստում է սեղանի շուրջ քո թշնամիների, քո հակառակորդների հետ, կնքում է հստակ պայմանավորվածություններ, որի արդյունքում որ դու ունենում ես հարյուրավոր զոհեր, ունենում ես տարածքային կորուստներ, մեզ նման դաշնակից պետք չի։ Մի խոսքով, կամ մենք պետք է դուրս գանք հապկից ու այդ օրվանից սկսի մեր նորմալ հստակ կայուն զարգացումը, ու դա միանշանակ է, դրան էլ մենք կարադառնանք նույնքան փաստերով, ինչքան որ այս թեմային առադարձան, կամ պետք է մենք չգնանք կոնկրետ քայլերի ու օրից օր կորցնենք ավելի շատ տարածքներ, ունենանք ավելի շատ զոհեր։